Ադրբեջանի ռազմական մեսիջը Ռուսաստանի Դաշնությանը, ինչ է սպասվում, FaceTime 247 կետրոն գրում է։ Թուրքիայի և Ադրբեջանի միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագրի համաձայն Ադրբեջանի կողմից օկուպացված Քաշաթաղի շրջանում մեկնարկել են թուրք-ադրբեջանական տակտիկական վարժանքներ մարտական հրաձգությամբ։ Այս մասին տեղեկացնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Հատուկ ուշադրություն է դարձվելու բարդ ռելիեֆ ունեցող տեղանքներում ժամանակակից ռազմական տեխնիկայի և մարտական այլ միջոցների կիրառման կարողությունների կատարելագործմանը։ Հաշվի առնելով, որ Երակոմ համաձայնագրով Լաչինի միջանցքը ռուս խաղաղապահների սկողության տակ է, և այն, որը դպետական գնումների մասին կայքում հրապարակված փաստաթղթում երկրի պաշտպանական գերատեսչությունը ճանաչել էր Արցախի անկախությունը, Քաշաթաղի շրջանում անցկացվող ռուս-թուրքական զորավարժանքը ոչ այլ ինչ է, քան Մեսիջ ՌԴ-ին, ռազմավարական գործընկեր Ադրբեջանից։ Ի դեպ, զորավարժանքները ամենայն հավանականությամբ տեղի են ունենում Քաշաթաղի շրջանի Հակարի, Ծաղկաբերդ, Մարաթուկ համայնքների տարածքում, որոնք պատերազմի ժամանակ անցան Ադրբեջանի հսկողության տակ, այլ կերպ՝ Կորնիձորի ու ներքին Խնձորեսկի տակ։ Նշենք, որ Լաչին ասելով ադրբեջանական կողմը թերևս նկատի ունի Ծաղկաբերդ գյուղը, որտեղ պատերազմի ժամանակ տեղակայված էր Նախիջևանի բրիգադի շտաբը։